Փուլ առաջին։ Ալլաշուքյուր Փաշազադեն մայիսի 22-ին հայտարարում է Երևանում եւ Էջմիածնում իրենց Մուսկովկասի մահմեդականների ղազիատ ստեղծելու մասին։ Էդի պիտի գտնվի Էջմիածնում։ Հիմա որպեսզի դա գտնվի, պիտի Էջմիածինը եկեղեցին վերանա։ Որպեսզի եկեղեցին վերանա, պիտի կաթողիկոս չլի, սրբազանները չլեն, իրանց դեմ քրեական գործեր հարուցվի, այն մյուսներին քաշեն իրանց կողմ։ Պիտի եկեղեցու ֆինանսավորող չլինի։ Հետո ով է Սամվել Կարապետյանը։ Սամվել Կարապետյանը ձերբակալվում է, սրբազանները ձերբակալվում են։ Այս մյուսների դեմ դավադրություններ են ելնում, ամբողջ Արագածոտնի թեմում քրեական գործ են արվում։ Ասես գալի հասնում ենք։ Հետո գալիս է, որպեսզի հեծը Սամվել Կարապետյանից խլեն, ինչ պիտի անեն, լիցենզիայով թանկա ու դժվար է։ Միայն քաղաքացիական պայմանագիր խմբակցությունով ազգային ժողովում կառավարության նախաձեռնությամբ հրատապության կարգով օրենք են ընդունում, օրենքը փոխում են, հնարավորություն են տալի, որ Սասուն Միքայելյանի բարեկամը Ռոմանոսին նշանակի հեծի տնօրեն, Ռոմանոսը 4 ամիս հետո աշխատում է սարիկ մարիկներով եւ այլն, վարի են տալի հեծը, բերում են լիցենզիայից զրկում են, գինը գցում են։ Հիմա Խուդացյանը պիտի գնա բանակցի հեծը խլեն, որ ասում է հանրային գերակա ընդհանրապես Սամվել Կարապետյանի ձեռից խլեն, հետո հաջորդ փուլում հանձնեն թուրքերին։